Ողջույն, այսօր պարզելու ենք, թե ինչ նվեր էր պատրաստել Երևանի քաղաքապետարանը քաղաքացիների համար մարտի 8-ի առթիվ և որքան գումար էր ծախսել։ Համաձայն Երևանի քաղաքապետարանի և Կոմանդոս ԱՍՊ-ի միջև կնքված պայմանագրի, քաղաքապետարանը 2012-ի մարտին ձեռք է բերել խոհանոցային սպասք։ Մեր հարցմանն ի պատասխան քաղաքապետարանից հայտնեցին, որ ձեռք է բերվել հյութի ապակյա բաժակների թվով 900 կոմպլեկտ։ Մարտի 8-ի կանանց միջազգային օրվա կապակցությամբ սոցիալապես անապահով ընտանիքներում ընդգրկված անձանց նվերի համար։ Բաժակների ձեռքբերման վրա ծախսվել է 2 029 500 դրամ։ Ստացվում է, որ մեկ կոմպլեկտի արժեքն է 2255 դրամ։ Հաջորդ շաբաթ կրկին պարզելու ենք, թե ինչ հետաքրքիր գնումներ են կատարվել քո գրպանից։